Ինչպես են ազդում պլանշետները առողջության վրա։ Սմարթֆոններն ու թաբլետները մարդկությանը վերադարձնում են դեպի էվոլյուցիայի սկիզբ։ Քվինսլենդի հետազոտական կենտրոնը թեստ է անցկացրել պարզելու համար, թե ինչպես են սմարթֆոններն ու թաբլետները ազդում մարդու քայլվածքի, ողնաշարի և հավասարակշռության վրա։ Նրանք 26 կամավորների խնդրել են հաղորդագրություն գրելով կամ որևէ բան կարդալով քայլել 25 մետր։ Այդ ընթացքում հատուկ սարքերի միջոցով հետազոտողները հետևել են, թե ինչպես է փոխվում մարմնի դիրքը, որ մկաններն ինչ լարվածություն են ստանում։ Պարզվում է, որ քայլելով տեքստ հավաքելը կամ կարդալը նախ փոխում է մեջքի դիրքը, այն դառնում է ավելի կոր և առաջընկած, ինչի հետևանքով մարդը կորցնում է հավասարակշռությունը։ Պարանոցի մկանների վրա ընկնող ճնշումը 15 կիլոգրամով ավելանում է, լարվում են ուսերի և պարանոցի մկանները։ Բժիշկ Սիոբան Չամրունը նշում է, որ սրա հետևանքով մարդը արդեն 40 տարեկանում բազմաթիվ հիվանդություններ է ձեռք բերելու կապված ողնաշարի հետ։ Մեկ այլ հետազոտություն պարզել է, որ հաճախակի սմարթֆոն և թաբլետ օգտագործողների 83%-ը ցավեր է ունենում պարանոցում և ձեռքերի շրջանում, իսկ հաղորդագրություն գրելիս շնչառությունը և սրտի աշխատանքը դանդաղում են։